Լոտո գեյմինգ ընկերությունը ներկայացնում է Հայաստանում համարժեքը ունեցող Սպորտ Լոտո խաղը։ Խաղը հիմնված է համարակալված գնդակների պատահական խաղարկման վրա։ Վիճակախաղին մասնակցելու համար այցելեք totogaming.am կայք և սեղմեք Սպորտ Լոտո ներդիրը։ Սպորտ Լոտո բաժնում խաղադրույքներ կատարելու համար անհրաժեշտ է մուտք գործել համակարգ լրացնելով ձեր մուտքանունը և գաղտնաբառը։ Եթե դու գրանցված չեք կայքում, ապա սեղմեք գրանցում կոճակը։ Սպորտ Լոտո բաժնում ներկայացված են հետևյալ խաղաձևերը. 5:36-ից, 7:42-ից և Super Jackpot 7:42-ից։ Super Jackpot 7:42-ից խաղն անցկացվում է ամեն օր յուրաքանչյուր 5 րոպեն 1 իրական ժամանակում։ Ինչպես խաղալ։ Խաղին մասնակցելու համար սեղմեք համապատասխան ներդիրը։ Super Jackpot վիճակահանության 1 տոմսի արժեքը կազմում է 250 դրամ։ 42 հնարավորներից ընտրեք 7-ից 12 թվեր, որոնք ձեր կարծիքով կխաղարկվեն տվյալ խաղափուլում։ Կոմբինացիա «На билете» դաշտում կտեսնեք տոմսում առկա համապատասխան կոմբինացիաները։ Ձեր կողմից նշված գուշակվող թվերի քանակին համապատասխան համակարգն ավտոմատ կընտրի 1-ից մինչև 792 տոմս 1 խաղափուլի համար։ Դուք ընդհանրապես պետք է նշեք ձեր նախընտրած թվերը։ Այնուհետև անհրաժեշտ է ընտրել թե տվյալ կոմբինացիայով քանի խաղափուլի եք ցանկանում մասնակցել։ Վիբրիտի շարի աղյուսակից ընտրեք համարակալված գնդակները և սեղմեք ստավկա՝ խաղադրույք կոճակը։ Կոճակը սեղմելուց հետո ձեր էկրանին կհայտնվի ձեր խաղադրույքն ընդունված է հաղորդագրությունը։ Ընթացիկ տոմսեր, «Цикущие билеты» բաժնում ցուցադրվում են հաջորդ խաղափուլի համար կատարված խաղադրույքները։ Տոմսի համարը, ընտրված թվերը, խաղադրույքի գումարի չափը։ Շահումների աղյուսակի ձախսյունակում կարող եք տեսնել, թե քանի թիվ եք դուք գուշակել, իսկ աջ սյունակում՝ շահած գումարի չափը։ Super Jackpot 7:42-ից խաղի մեկնարկային ջեքփոթը կազմում է 50 միլիոն դրամ, որն ամեն խաղափուլից հետո որոշակի տոկոսով ավելանում է։ Super Jackpot շահելու համար պետք է ընտրված 7 թվերից 7-ն էլ ճիշտ լինեն։ Մաղթում ենք հաջողություն։